ասամարն է փոխնակական եք ինչ է որոշում ու եւ Նախ արձանագրենք, որ դատարանը քիչ առաջ կայացրեց վերդիկտ, ըստ որի Միքայել Բադելյանը մեղավոր ճանաչվեց, իրեն առաջադրված մեղադրանքում։ Որոշումը մեր համար բնականաբար սպասել էր այնքանով, որքանով Տիկին Դանիբեկյանի պարագայում այլ որոշում անկեղծացած ես չեմ կարող պատկերացնել, մասնավորապես արդարացման վերդիկտի տեսանկյունից, և սպասելի չէր այնքանով, որքանով մեղադրանքը շինծույա, մեղադրանքը իրավաչափ չի եղել, թե ի սկզբանե, թե մինչև այս պահը։ Դրանում դրված որևէ փաստական տվյալ այն աստիճան արժանահավատության և թույլատրելության ճափանի շնչեր համապատասխանում, որպեսզի Միքայել Բադելյանը այս հոդվածով ճանաչվեր մեղավոր։ Դե բնականաբար որոշումը ստանալուց հետո կբողոքարկենք վերակնիշ քրեական դատարան և հուսում ենք, որ վերակնիշ դատարանի միջոցով արդարադատությունը կհասնենք։ Տեսեք, ի սկզբանե այս գործը իրավական հանգ չի ունեցել։ Սա մեկը միշտ մենք պետք է հասկանանք և արձանագրենք և անցնենք առաջ։ Հետևաբար այս գործով այս աճանում, այսպես ասած, դրական արդյունքի սպասելը կլիներ միամտություն։ Հաջորդ դատական իսկը երբ է։ Հաջորդ դատական իսկը, տեսեք, նոր քրեական դատավարության օրենսդրությունով տենց է, վերդիկտ կայացնելուց հետո դատարանը պետք է լուծի որոշակի լրացուցիչ հարցում, եթե մեղավորը ճանաչում, ապա բաժի տեսակը, բաժի չափը, այլ նաև հարցեր ինքային, բնագանձման և այլն, որ այս դեպքում բնականաբար չի կարող լինել, հաշվի առնելով գործի բնույթը, բայց դրան պարագայում ամսի 16-ին դատական իսկ նշանակվեց լրացուցիչ դատավարում, որի ժամանակ պետք է քննարկվի անձի մեղմասնող, պատիժը և պատասխանատվությունը մեղմասնող և հանգամանքները, և այնուհետև դատարանը պետք է որոշի բաժի տեսակը, բաժի չափը։ Դուք հաճախ եք խոսում գործի քաղաքականացվածության մասին, նախ կխնդրեմ ներկայացնել, թե ինչն էր իշխանությունը կամ դատական իշխանությունը համարում որպես ահաբեկչություն։ Տեսեք, նախ նախապատրաստվող ահաբեկչության մասին խոսք չի կարող գնալ, ուզում եք հանցակազմի տեսանկյունից, ինչի, որտեվ եթե Միքայել Բադելյանի հրապարակված տեքստը որպես այդպիսի ամբողջությամբ ուսումնասիրենք, ապա ինչ կնկատենք, որ Միքայել Բադելյանը որոշակի դատողություններ է անում, վերլուծություններ է կատարում Հայաստանում այդ ժամանակ տեղի ունեցող քաղաքական իրադարձությունների վերաբերյալ, և իր այսպես ասած կարծիքն է սուբյեկտիվ արտահայտում, ըստ որի Երևան քաղաքում հնարավոր է լինեն ահաբեկչական ակտեր, իսկ օրենքը տվել պարագան հնարավոր ահաբեկչական, այսպես ասած, ակտերի մասին հրապարակում անելական տեղեկատվություն տարածել է, որևէ կերպ նախապատրաստվող ահաբեկչության մասին անձնակազմի հատկանիշներին չի համապատասխանում, այսինքն անձը պետք է կոնկրետ տվյալ հայտնի, որ այս կամ այն վայրում լինելու են ահաբեկչական ակտեր և այլն, այլ ոչ թե ընդգծի դրա հնարավոր լինելու մասին։ Բացի դրանից, սա զուտ գործի բովանդակային մասն է, բայց խնդիրը կայանում է նրանում, որ ի սկզբանե այս քրեական գործի հարուցումն է եղել ապօրինում, ինչու, որովհետև քրեական գործ հարուցելու հիմքը չի եղել, նախ ի սկզբանե վաղուց իրականացնող մարմինները պետք է նախապատրաստեին նյութեր, պարզ են, թե արդյոք Միքայել Բադելյանի հրապարակած տեղեկությունը իրականությանը համապատասխանում է ոչ, և եթե գտնեն, որ իրականությանը չի համապատասխանում, պետք է կայացնեն վերջնական որոշում քրեական գործի հարուցումը մերժելու մասին, այնուհետև ունենային օրինական հիմք նախապատրաստվող ահաբեկչության մասին սուտ հաղորդում տալու փաստաթուղթ քրեական գործ հարուցել։ Այսինքն, եթե դա ըստ էության հետևած չի, որևէ մեկը մինչ այս պահը չի կարող ասել, նույնիսկ եթե ընդունենք, որ ահաբեկչության մասին հաղորդումը տվել Միքայել Բադելյանը, արդյոք որևէ հանգամանք եղել է, որ իրականում կբացառի, որ չեն նախապատրաստվել որոշակի ահաբեկչական ակտեր, այսինքն այդ հանգամանքը որպես այդպիսի հերկված չի։ Ինչ է ասում վարորդ իրականացնող մարմինը, վարորդ իրականացնող մարմինը ասում է, որ դե այն, որ օբյեկտիվ իրականացումում ահաբեկչական ակտերը չեն եղել, ուրեմն վկայում է նրա մասին, որ Միքայել Բադելյանի հրապարակած տեղեկությունը սուտ է, այդպես չի կարող լինել, այդ որ չի եղել, դա պետք է ոչ թե ուղղակի ասվի, դե հենա օբյեկտիվ իրականացումում չի եղել, դրա համար սուտ է, այլ դա պետք է կոնկրետ դատավարական ընթացակարգով հերթվի, դատավարական ընթացակարգն է ասում նյութերի նախապատրաստում, դրա արդյունքում կայացվող որոշում, սա է իրավաբանությունը պահանջում, իրանց ասած է իրավաբանություն չէ, միգուցե իրանք այլ իրավաբանություն են սովորել, որը իմ համար ծանր չէ, բայց ստուգում չի եղել բնականաբար, քրեական գործում առկա է ընդամենը մի զեկուցագիր, որտեղ որ Հոպեր լիազորը համապատասխան, ասում է ստուգողական գործողությունների արդյունքում պարզվել է, որ դա ճիշտ չի։ Օպեր լիազորի զեկուցակիրը դա դատավարական որոշում չի, այդ հանգամանքը հերկող կամ հաստատող որոշում չի։
Դե հենց այդ էկզեկուցիայի մեջ նույնիսկ այդ ստուգողական գործողությունների մասին որևէ տվյալ չի պահանջում, ընդհանրապես նա վերացական գրվածա, որ ստուգողական գործողությունը կատարել, ով ասեց, որ մենք դրան պետք է հավատանք, կամ ով ասեց, որ այդ էկզեկուցիայը բավարար է, որպեսզի մենք փաստենք այն հանգամանքի վերաբերյալ, որ նախապատրաստվող ահաբեկչություն չպետք է լիներ նաև։ Մի խոսքով սա իրավաբանություն չի, ես ասել եմ, ես մեկ անգամ կասեմ, իրավագիտությունը Հայաստանում մեռնող գիտություն է, այսքան։